Կրպի ժամանակ իմացել եմ, որ պապել են ընկերներից, թե մնացել են, որ ինքը միաժամանակ են չէ կրակում, այդ կրակները, որ լսնում են, ոնց են ասում, չգիտեմ, ասում է, հա, ինձի պատմել են, ուրեմն տարիկով մարդիկ, որ գնացել են կամավոր կրվելու, ծանոթացան իմ հետ, պատմեցին, որ իրանք արծումից տեսել են, ու ասում է, մենք չենք պատկերացնում, որ 19 տարեկան տղա, զինվորը, մեզանից ուժեղ հոգում, որովհետև ասում է, որ դաշտ է եղել, ասել է, տղեկ ջան, այդ մարդը էլի, տվյալ մարդը, որը պատմել է, ասել է, կարակ փրկեք ձեր կյանքը, ստե փրկություն չկա, արդյունս ասումացյուն մտարավ, ասես ձյաց, մենք որ փախնենք, բա, ով ակրվելու, մեր հողերը ոնց ենք, մենք ոնց կարանք, ու կոնքրետ էլ ուրիշ բաներ չի ասել, այդ պահա ինձ ասեց, դաժե լացից ասեց, մենց տղա ունես, իմացել եմ, որ երեք հոգով միատ ուշում կային, կիրյարակ հաց չենք է, երեք օր ջուր չի եղե, բայց ենք անուշ է գայղե, արակաշար, շատ ահավոր արակ, որ իր անգերը մի, չգիտեմ տարածությունը ինչ կան աեղե, որ չի հասցրե, ինքը վասել ամոբ օգնել է իրան, նորից հետ այգ է, ինչի է դեմքը տենց մնաց է, որ ասկուլկա չի եղ է դեմքի, որովհետև ամբողջական վզի մասը ու գլխի վզի ականջներից վնասված կտուսեք է, վզի ու դոշի մասը լրիվ ասկուլկա եղ է, բայց դեմքը, ընդարապես դեմքի ոչ մի բան չկար, ու մենց է սիրում էր, ասում որ ոչ մի բան չէր եղել, ես Մոսկվայի 27-ի մոր սկսվեց առավոտ, զանգեցին ինձ ասին, 26-ին ես իր այդ խոսացել եմ, բայց ինքը զանգեց ինձի, ասեց մամա ամեն ինչ նորմալ է, շատ լավ է, տաք է, ասի արդյոմ պիտի գան, ասեց մամա հոկտեմբերին ինձի օրպուսկ են տալու, բա 15 օր, ասի 15 օր, թե 10 օր են տալիս չէ, ասի ինչի 15 օր, ասեց ես շատ լավ ծարանում եմ մամջան, ինքը հետ օրը չի զանգե, ասի 28-ին զանգա արել է եղբորը, ասել է, ախպերջան հանգարծ չկանք, մենք ստը կկրվենք, ձեզ լավ նայեք, հետո բանը հեռախոսով այս եմ ես կկեր գրել, աղբորներ գրել, գրել ես կեզի շատ կսես, շատ եմ սիրել, ասի մեկին բաղթ բերմամ, մի այդ տոմս հետ է ինտվ է կամավորներից, այդ տոմսը ինձ է հասավ, որ ես եք գիշերը մեկ 11-ին հասել եմ, արդեն Երևան, ասի լույսը բացվի ու ես գնամ, ես պատրաստվել է, որ շորերով պանով պարկում է ինչ, նու տեղափոխել էին հոսպիտալ, ընդեղից ուղարկել էին Գյումրի, իրան բերել էին արդեն ամսի մեկին, ինքը եղել է Գյումրիում, բայց թղթերը կորցրել էին իրա, չեն իմացել, ով էլի, Սայատի ընկերներից երկու հոգի գնում են դիակայր ծարան, ուրիշ զինվորի, ուրիշ տղայի համար, որ տեսնեն, ու պատահական տեսնում են, որ արդյունը դեղ, չեն հավատում, ու այդ պահին զանգում են Սայատին, ասում են արի, Սայատը գնում է, ու տեսնում է, որ յոք արդյունը, ինքն էլ ասում է, այդ բան չէի ուզում հավատայի, ուզում է հետ քաշվա, հետո նորից մոտեցա ինկա ականջի խալում էր, կողծան է ու տեսել է, որ ինքն է, ոչ մի բան չի փոխվում, ուղակի, որ մտացում եմ կա մարդիկ Սայատես, որ մեծ տարում իմ կողքնա,
կան ընկերները, բոլորը կողքիդ մարդ կա, սպում ես նրանով, որ մենակ չես։ Այս պարակայում չգիտեմ, ոնց են ապրում ծնողները, դիվանալուց չի։ Բայր լինում է, որ ենքան կարոտ խեղպին, որ չես դիվանում, չգիտես ինչ անես, գորաս, չգորաս, ոչ մի բան չի օգնում։